ծավալ, վիպակի։ Այս փոքրիկ մատներն ամեն ինչ զգում են, կարդում են, նվագում, շոշափում, նույնիսկ նկարում ու արձանիկներ պատրաստում։ Այս երաժշտությունը կոչվում է սերը կապույտ է։ Սերը կապույտ է։ Նվագեմ։ Այո, իհարկե։ Նիկողայոս Տիգրանյանի անվան հատուկ դպրոցի սաները չեն տեսնում ինչպես բոլորը, բայց սովորում են ապրել բոլորի մեջ։ Ես որոշել եմ հետագայում զբաղվել վոկալով, երաժշտությամբ ավելի ճիշտ, ծրագրավորմամբ, ինչպես նաև աշխատել Microsoft-ի 3 ծրագրերով։ Այստեղ սովորում է 61 երեխա հանրապետության տարբեր շրջաններից։ Նիկողայոս Տիգրանյանի անվան հատուկ դպրոցը հանրապետությունում միակն է, որտեղ երեխաներին սովորեցնում են չտեսնելով կողմնորոշվել տարածության մեջ։ Դպրոցի տնօրենի պաշտոնակատարի խոսքով տեսողական խնդիրներ ունեցողները թաքնված տաղանդներ ունեն, որոնք պետք է արթնացնել։ Ուսուցիչներ, ֆիզիկոսներ, երաժիշտներ, ծրագրավորողներ են դուրս եկել այս դպրոցից։ Հետաքրքիր է, նույնիսկ շատ հուզիչ այն առումով, երբ որ բացահայտում ես իրենց պոտենցիալ հնարավորությունները, նշեմ, որ դրանք քիչ չեն եւ չունենալով տեսողություն, իրենք իրենց մեջ ունեն լույս, որը որ պետք է ճառակի եւ բոլորը դա տեսնեն։ Իրենք նույնիսկ ունեն իրենց խոսքում այսպիսի արտահայտություն, ես չունեմ տեսողություն, շատ-շատերից ավելին եմ տեսնում։ 12 տարեկան Ժորան չի հիշում, քանի տարի է սովորում Դաշնամուրի դպրոցում, բայց գիտի, քանի քննություն է հանձնել։ Այդպես նա հաշվում է սովորած տարիները։ Ծնվել եմ Սիսիան քաղաքում, Սյունիքի մարզի Սիսիան քաղաքում, բայց իմ առաջին, չգիտեմ, 4 թե 5 տարիները անցկացրել եմ մեր գյուղում, Անգեղակոթում։ Ես դաշնամուր նվագել սովորել եմ գնալով Կոստանտին Սարաջյանի անվան երաժշտական դպրոց։ Արդեն չգիտեմ քանի տարի եմ գնում, բայց մի 6 թե 7 չեմ հիշում, բայց մոտավոր այդ թվերի քանակով քննություններ եմ տվել։ Մերին զգում է ձայներով, սիրում է կարդալ, երգել։ Ապագան երաժշտության մեջ է պատկերացնում։ Դպրոցում շատ է ժամանակ անցկացնում գրադարանում, կարդում է Բրալյան Այբուբենով գրված տարբեր հեղինակների գրքեր։ Ես ծնվել եմ Երևանում, բայց արմատներով Ջավախքից եմ, Վահան Տերյանի գյուղից եմ, զգում եմ այս աշխարհը ձայների միջոցով։ Օրինակ ձայնը, որ դու լսում ես, դու ինձ ինչպիսին ես պատկերացնում։ Ես ես պատկերացնում եմ շատ բարի, ժպտեր ես, շատ ուրախ։ Ու ես հիմա իսկապես ժպտում եմ։ Ես դա զգում եմ, որ դուք շփվում եք։ Տարածքում կողմնորոշվելու համար Նիկողայոս Տիգրանյանի անվան հատուկ դպրոցի բակում փոքրիկ քաղաք են կառուցել։ Կահավեր-գետնյա անցում տեղադրել են լուսացույցներ։ Իրար ուղեկցելով աշակերտները սովորում են օգտվել ճանապարհներից ինքնուրույն, սպիտակ գլխիկով, փայտի միջոցով։ Նույնիսկ համակարգչից ու հեռախոսներից են օգտվում հատուկ ձայնային ծրագրերի միջոցով։ Մեքենաների հոսքից, լսողության հետ կապված, կամ մեքենաների հոսքով, կամ զգում ես էլի մարդիկ կողքովդ գալի գնում են, այդ քայլելուց, եթե գալի կանգնում են, ուրեմն անցնելու ժամանակը չի։ Քարքարոտ վայրերում այսպես ենք կօգտագործում։ Արձակուրդներին էլ տուն են գնում, վայելում ընտանիքի ներկայությունը։ Ձմեռային արձակուրդներին ես կարող գնամ գյուղ, որ մեր բարբառը չմոռանամ, համել մեր երկու կատուններին տեսնեմ, կիսկային մեկ էլ ռիժիկին, կիսկան ինքը սև սպիտակը, ռիժիկն էլ դե ռիժի։ Զարուհի Սահակյան, Նորայ Շարբաթյան և Հարություն Մաթևոսյան, Հայլուր։ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջին իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, ամենակարևորն ու հետաքրքիրը։